դե փարք ասո վերջում աղում ա վերջում աղում ա բայց եղելությունն ա հետաքրքիր հիմա ասենք ոնց ա եղել էլի կինը ամեն քայլի գնացել ա որ ճաղացմանը ալուրն աղա էլի փող չունի սիրո ձեզ համար Vai che cuinic jam torentazam car galaxa che magayes che magayes Jax banakh ben tuni menches khorohad askeri usar tu khavan ches anush dosher askadam kes toren sagtsakanam yes kanam yes Vai che cuinic jam sorentaza car galaxa che magayes che magayes Cuinic matatsuma eli eli inch asi vor gone soren naga eli es tipats tarahatvatsa Սումա արդեն ինչ-որ բաներ խոսալ, ասել, ճաղջպան աղբորը, որ գոյն է աղա, էլի ծորեն է։ Ճաղջպան աղբեր դունի մեն չես, անուշ դոշեր ու սոր դու հավան չես, դմպան պարես կտամ կես, ծորեն սաղծա կնամ ես, կնամ ես։ Չէ քույրիկ ջան ծորեն թացա կարգալացա չեմ աղայես չեմ աղայես Ջան ջան ախպեր դունի մեն չես դեմ փամփորուս որ դու հավան չես Չիման չայն ես կտամ կես, ձերը ձարկ աղպրի չուր են խմա խամըն տես, գերըն դիր պեր կաղատար կես, ծոր են ծաղծա կնամ ես, կնամ ես, բեք ույնի ճան ծոր են թաշի, կարջի լղզի, ես կաղամ ես, ես կաղամ ես. Շնորհակալություն։